Վարաջանների տանը 90-ականներից նկուղում փոշոտվող փայտի վարարանը կրկին գործածության մեջ են դրել փոխարինելով գազի վարարանին։ Տունը ջերուցելու ավելի հարմար տարբերակ չկար, իր հաշվարկներն է ներկայացնում Տիկին Նինան։ Ապրիլ ամսից գազը թանկացավ, թիվը գնում էր, բայց ոչ մի ջերմություն չկար տան մեջ։ Մի աջալներով փաթաթվում ենք, որ տաքանանք։ Ամսականը այ փորձել ենք առավոտ իրիկով վառում ենք 10,000 դրամ, բայց եթե մենք ամբողջ օրը վառենք, մի 20-25,000 դրամ գազի վարձ ենք մուծելու։ Փայտ առել ենք 6,500-ով, 7,000 դրամով, տեսանք, որ փայտ ավելի ձեր կատարի, բոլոր սենյակները տաքանվա շատ գոհ ենք։ Լուրեր են տարածվել, թե գազը նորից է թանկանալու։ Տիկին Նինան մտածում է, որ այդ դեպքում վերջնականապես կհրաժարվեն գազի օգտագործումից նաև կենցաղում։ Նորից էլի խոսքա, որ նորից պետքա թանկացնեն։ Մեղ չենք բամենք։ Այս ժողովուրդը ինչ ոնց պետքա ապրի։ Մենակ պետք աշխատի կոմունալ վարձերը տա, գազի վարձա, լույսի վարձա, մենակ էլ պետքա տանք։ Գազի թանկացման մասին լուրերը դեռ պաշտոնական բնույթ չունեն, շտապում են տեղեկացնել Թումանյանի տարածաշրջանի գազի տարածքային տեղամասում։ Այստեղ տարին արդեն ամփոփել են, սակայն արդյունքները այնքան էլ գոհացուցիչ չեն։ 2010 թվականին Թումանյանի տարածաշրջանի բնակիչները 220,000 խորանարդ մետր ավելի քիչ գազ են սպառել 2009 թվականի համեմատ։ Բոլորս գիտենք, որ մեր տարածաշրջանը շատ աղքատ վիճակում է։ Դա երևում է բնակայ ծախսված գազից, գազի հավաքագրումից, այսինքն ազդում ամեն ինչ բնակիչի վրա։ Հիմա չգիտեմ, ժողովրդը սկսել է շատ քիչ գազ ծախսել։ Վտանգավոր տենդենց է, կգա ժամանակ, որ շատ քիչ երևի, դա իմ կարծիքն է, որ շատ քիչ մարդ կսկսի գազ օգտագործել։ Շատ թանկա, լավն են էլեկտրոէներգիան, օգտագործես քանց գազ։ Ինչու՞ բաղջից կարողանում ենք, կկոտրում ենք, տաքացնում ենք։ Բայց կան այնպես ընտանիքներ, որ կարող են գնալ տեսնել, ինչով են տաքացնում, եւ տակի չեն կամ դուրս գանե հոսանքի բանի։ Եվ հնարավորություն չի լինում այդքան վառելու։ Մի կերպ հասցնում ես, ասենք ճաշնեփես, կամ եթե փոքր երեխայ լինի, ջուր տաքացնես, որ ընդհատ լվացնես, ընդհատ մաքուր լինի, դա ահա որ է գազի վիճակը։ Ինչ կարանք անել։ Էդ է լացը։ Ձերնը տուչի, թանգա, բայց ինչ անենք։ Այսպես շարունակվելու դեպքում կարող են լուրջ խնդիրներ առաջանալ այս համակարգում, կարծում է Արթուր Իսրայելյանը։ Դա կարող է անդրադառնալ նույնիսկ աշխատողների թվի վրա։ Այսինքն դա ամբողջ հանրապետության ծավալով, եթե կրճատվում է, արդեն կանդրադառնա մեզ։ Կրճատումներ կլինեն երևի, եթե սպառումը քիչ լինի։ Թեև գազի սպառման ծավալները կրճատվել են, սակայն բաժանորդների թիվը ավելացել է։ Մեծ Այրումի, Փոքր Այրումի, Աղթալայի Սվինեց թաղամասի և Հաղպատի բոլոր բնակիչները նույնպես շուտով կարող են կապույտ վառելիք օգտագործել։ Հույս ունենք, որ Մեծ Այրումից մի 70-80 բաժանորդ կունենանք, փոքրից չգիտեմ, 30-ը, եթե լինի շատ լավ, Հաղպատը այսօրվա դրությամբ 2 բաժանորդ արդեն ունենք, գազաֆիկացրել ենք Հաղպատը, 5 հատ էլ դիմում ունենք, դե քիչ է, իհարկե քիչ է, միլիոններից ահսակատարվել 5-6 դիմում, դա շատ փոքր թիվ է։ Ընդհանուր առմամբ ներկայում Թումանյանի տարածաշրջանում 8,115 գազի բաժանորդ կա։ Գոհար Ոսկանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։